Ռազդանի Ասքանազ Մռավյանի անվան համար 4 հիմնական դպրոցում կազմակերպված միջոցառումը կրում էր հանդիպում արվեստի հետ խորագիրը։ Այն կազմակերպել էր դաստիարակչական աշխատանքների կազմակերպիչ Ռիփսի Մեմը Կրչյանը։ Միջոցառմանը մասնակցում էին հաստատության աշխորհրդի ծնող խորհրդի անդամներ, ծնողներ, աշակերտներ, մանկավարժներ։ Միջոցառման հյուրերի թվում էին Ռազդանի դրամատիկական թատրոնի պատկերասրահի արվեստի դպրոցի ներկայացուցիչներ։ Նրանք ընդգրկված են հյուրերի կազմում։ Միջոցառումը բովանդակալից էր, իսկ երաժշտական կատարումները մի առանձին հմայք էին հաղորդում։ Մի անգամ ևս համոզվեցինք, որ պոեզիան, երաժշտությունը, նկարչությունը կապված են իրար հետ։ Ինչպես երաժշտական նոտաներն են իրենց հաջորդականությամբ կազմում են այդ, որը կարող է լինել մութ ու քնքուշ, կամ մուշկու և ուզեր, այնպես էլ գույները։ Ասին որի վան,
Շփումը արվեստի ցանկացած ճյուղի հետ մարդուն դարձնում է բարի, արդարամիտ, խիզախ գիտում։ Հայկական սուտասանը իսպանական առոգանությամբ եւ դարձյալ շնորհիվ հայ մշակույթի պահապան հերոսների, հայապահպանության ասպետների, ովքեր ոչինչ չեն խնայում հայկականությունը եւ հայի տեսակը ծանոթելու գործում։ Օրվա հերոսները հերթական անգամ Իսլատայի հայկական Կիրակնորիա դպրոցի սաներն էին, ովքեր իսպաներեն ներկայացրեցին Հովանես Թումանյանի սուտասանը հեքիաթը։ Արարատ հայկական միության այս նախաձեռնությունը հայկական մշակույթը իսպանական շրջանակներում ներկայացնող այն բազմաթիվ ու բազմաբովանդակ միջոցառումների շարքին է պատկանում, որոնք խրախուսում են երկու ժողովուրդներին։ Նրանց բազմադարյան մշակույթները իրենց նմանություններով ու տարբերություններով հայ դասական գրականության մեջ կան ստեղծագործություններ, որոնք արդիական են բոլոր ժամանակներում։ Դրանց թվին է պատկանում Սուտասան հեքիաթը, որի կերպարների մեծամասնությունն այսօր ապրում է մեր կողքին՝ միամիտ ու արդար գյուղացին, հղպացած չինովնիկը, վախկոտ կամակատարը, խորամանկ կաշառակերը։ Այդ իսկ պատճառով ներկայացման ռեժիսոր Արարատ Ղուկասյանը թումանյանական դասական ստեղծագործությունը խառնելով ժամանակակից քաղաքական կյանքի, սոցիալ-տնտեսական արեստացին ճգնաժամի եւ աջող եսասեր կաշառակերության զավեշտը ստեղծել էր աննախադեպ մի կատագերգություն, որը անսպարտ ապահովություններով արժանացավ մոտ 200 հանդիսատեսի կողմից։ Համով եւ ծիծաղաշար ժողովրդական ստերը համեմվել էին ժամանակակից քաղաքական ու բանկային դաշտի խափայություններով, որոնցում ներկայիս անհատականությունների հնչեղ ու ծարագշիր խոսքերը հնչում էին սատիրային նոտայի տակ։ Հանդիսատեսը եւ հատկապես երեխաների ծնողները պարզապես տարվել էին տաղանդավոր դերասանների հրաշալի խաղով։ Ռաֆայելը, Խաչիկը, Դիանան, Համլետը, Էրիկը, Անահիտը, Հայկը, Հելենը, Էլենը, Արիանան, Անդրանիկը, Հասմիկը, Թոնին, բոլորն էլ իրենց հիանալի կատարմամբ գերեցին ներկաներին։ Բեմականացման վերջում խոսք առավ քաղաքապետարանի միջազգային հարաբերությունների խորհրդական Խոսե Ռամոն Բասկոն, ով նախ շնորհավորեց երեխաներին եւ Արարատ հայկական միության տասամյակը, ապա դեռևս բանավոր հետագայում առաջիկա նիստում նաեւ գրավոր 2015 թվականը հայտարարեց Հայաստանի տարի Միսլատայում հայոց ցեղասպանության 100-ամյա տարելի հավուր պատշաճի ոգե կոչելու համար։ Ճանապարհատրանսպորտային պատահարից հետո ապահովագրական գործակալության տրամադրած գումարը չի բավականացրել Նաերի Ասրյանին մեքենայի վերանորոգման համար։ Մեքենայի որտեղից խփեցի, այս ֆառը ջարդվեց։ Ապան, մենակ մի հատ ֆառա տալիս։ Իմ ավտոն խփեց, կռիլոն, կապոտը, աբլիցով կեն, շիտը, ընդամեն 200,000 դրամ փող էր տալիս։ 200,000 դրամով 130,000 տվել եմ, մենակ 200 ֆառ եմ առել։ Ավտոտրանսպորտային միջոցների օգտագործումից բխող պատասխանատվության պարտադիր ապահովագրությունից ԱՊԱ ինստիտուտից ոչ բոլոր վարորդներն են գող։ ՉԼՄ-ը տանում են ESCOM ենքում, բայց ասենք իրական ինչի կա, չեն նայում։ Մեր ընկերներից մեկը կա, արել է, իրան խփել են, 2 ամիս արդեն։ Լավ, ոչ ստացել է, ոչ էլ բանն արի, տենց էլ մեքենան կանգնած է։ Դերա, խփին ավտոյից, այնքան փոխտվին չկարծա սարքի, տենց է մնաց։ Ավելի լավ է, ապա չներ, մարդիկ խփում են, մեկը մյուսի ավտոն սարքում է։ Փողը արհեստավոր 220,000 փողա ուզում, լրիվ ավտոն դեֆորմացրել են։ Ապան 100,000 են էլ բանով, այդ ֆինանսները աշտարարով ստացա։ Քցող կազմակերպություն ապան։ Ինչու է։ Որտեվ քիչ է գնահատում, փողը չի տալիս։ Վնասվածքը շատ անգամ փորձել են բանանեն, փոքրացնեն, անես որ ես էլ եմ փողը վրեն դրել, նոր մեքենաս կարողացել եմ սարքեմ։ Մայրաքաղաքում եւ մարզկենտրոններում ապա գործակալը վթարի վայր պետք է մոտենա 35, իսկ այլ վայրերում 80 րոպեի ընթացքում, սակայն մեր իրականությունում քիչ չեն դեպքերը, երբ ապա գործակալի ժամանումը վթարի վայր ուշանում է։ Մի ժամ կանգնել ենք, երևի ավելի շատ։ Հաճելի բան չի ժամերով սպասել եւ կցանում։ Վթարից հետո պետքա իսկույն տեղաշարժվում մեքենաներ էլի։ Իդեպ, ապա ընդհանուր կանոնն է, հատուցվում են վթարի հետևանքով դժողին պատճառված անձնական եւ գույքային վնասները։ Ըստ օրենքի անհրաժեշտ է առանց ուշացումների եւ ապահովագրական պայմանագրում սահմանված կարգով կատարել ապահովագրական վճարումները։
Պատգամավոր դառնալիս Էդմոն Մարուկյանն իր ընտրողներին չի խոստացել, որ ազգային ժողով մտնելուց պահանջելու է Սերժ Սարգսյանի հեռացումը։ Որտեղ իմացել եմ, որ դա անիրատեսական է, անհեռանկար է։ Հիմա ինքը պայքարում է, որ արմատական ընդդիմությունը հեռանա քաղաքական ասպարեզից և նոր ընդդիմություն գա։ Բոլորը այս համակարգի մեջ երջանիկ են։ Այսինքն ամեն օր կարելի է գոռալ Սերժ Սարգսյանի հրաժարական պահանջել, բայց երբ որ իմպիչմենտի նախագիծ գա, այդ նախագծին կողմ չքվյարկել, չմիանա։ Այո։ Ո՞տեվ չերմ ուզում գա իշխանության։ Երեք նախագահներն էլ ըստ անկախ պատգամավորի խանգարել են, որ Հայաստանում ձևավորվի ընդդիմություն, իսկ այն ինչ կա, քաղաքական մշակույթի հետ կապ չունի։ Տեսեք, երբ որ ես ելույթ եի ունենում, ինձ նույնությամբ խանգարում էին իմ ելույթի ժամանակ ընդդիմադիր այն մարդիկ, որ քննադատում էի, նույնությամբ նրանց քննադատում են, օրինակ ասենք խանգարում են Առաքել Մովսիսյանը իրանց ելույթների ժամանակ։ Հիմա ինձ ամեն ինչ տարբերություն։ Բայց ընդդիմությունն իշխանության արյունայողությամբ չի սպառնում, իշխանությունն է սպառնում արյունայողությամբ, եթե հանկարծ ընդդիմությունը դուրս գա փողոց։ Հետևաբար չպետք է պետության արյունայողություն խոստացող ղեկավար նոր առաջ առանց ընտրությունների հեռանա։ Առանց ընտրության ոչ ոք չպետք է հեռանա, որովհետև ով որ առանց ընտրության հեռացավ, եկողը դրանից ավելի վատն է լինելու։ Անհրաժեշտ է նորմալ ընտրական համակարգ, նորմալ քաղաքական ուժեր, որոնք մի միանց կփոխեն առանց արյուն թափելու։ Արյունայողությամբ սպառնացողի օրոք, ինչպես կարող է փոխել իշխանությունը։ Արյունայողությամբ սպառնալիքի մասին ես որևէ փաստ չունեմ, սա մեկ, եւ այդ փաստի մասին ոչ ոք այս պահին չի խոսում, սա երկուս, եւ երրորդը, ես կարծում եմ, որ այսօր բավականին քաղաքացիական ազատություններ կան Հայաստանում։ Ինչն է խանգարում Էդմոն Մարուկյանին անդամագրվել հանրապետական կուսակցությանը, խանգարում է այն, որ հանրապետականը Եվրասիական տնտեսական միության կողմնակից է, ինչպես ընդդիմությունը։ Այն մասով, որ կիսել եմ, խոսքը գնում է Եվրոպական ասոցիացիան, բանակցություններ եւ այլն, այդ մասով ես աջակցել եմ այդ ժամանակվա գործող կառավարությանը։ Պատգամավորը սակայն չպարզաբանեց, թե ինչու 4 տարի չէր անդամակցում Հայաստանը Եվրաասոցիացիում տանող հանրապետական կուսակցությանը։ Ռուբեն Հակոբյանն այսօր մի գաղտնիք է բացել Ծառուկյան Տեր-Պետրոսյան Ռաֆի Հովանեսյան վերջին հանդիպումներից։ Մենք պայմանավորվածություն ունեինք, որ եթե Սերժ Սարգսյանի հետ հանդիպում պետք է լինի, որտեղ պետք է քննարկվեն այս գործընթացները, քաղաքական գործընթացները, որը ծավալել է նաև երեք քաղաքական ուժերի ղեկավարությամբ, պայման այդ հանդիպմանը պետք է մասնակցեն հենց այդ երեք քաղաքական ուժերի ներկայացուցիչները։ Գագիկ Ծառուկյանը Ռուբեն Հակոբյանի ընդհանրությամբ երրյակի մյուս ուժերին Սերժ Սարգսյանի հետ հանդիպելու մասին տեղյակ չի պայել, որովհետև բռնություններ են կիրառվել։ 500 բարգավաճականների ոստիկանություն տանելը, ես տեղյակ եմ, որ նույնիսկ Բալահովիտ գյուղը տերրորի է ենթարկվել, այդ գյուղում հիմնականում մարդիկ աշխատում են Գագիկ Ծառուկյանի անպատասխան կառույցներում։ Փաստնային է, որ Սերժ Սարգսյանի հետ հանդիպումից հետո Գագիկ Ծառուկյանը հրաժարվեց պայքարից, հայտարարելով, որ այլ ընտրանքը արյունահեղությունն է, ՀՀԿ-ն գլխի էլ չընկա, որ ցուցմունք տվեց։ Ցուցմունքը հետևյալն է, որ մենք արյունահեղություն ենք անելու, եթե դուք գաք հավաքվեք ազատության հրապարակ։ Հանրապետական Հերմինե Նաղդալյանը Ռուբեն Հակոբյանի նկատած ցուցմունքի մասին ոչինչ ասել չի կարող, չգիտի թե ինչը նկատի ունի ընդդիմադիր պատգամավորը ցուցմունք ասելով։ Ինչու երրորդ մարդուն խնդրում երրորդ եւ չորրորդ մարդկանց հարցերը մեկտեղ։ Հերմինե Նաղդալյանը շահագրգռված է ունենալ կազմակերպված ընդդիմություն, որը հանուն է եւ ոչ թե ընդդեմ, հանրապետականը անհանգստացած է ընդդիմադիր բևեռի այսօրվա վիճակով։ Բայց ներողություն տիկին Նաղդալյան, այդ ընդդիմության անմիջապես սպառնում են արյունահեղության, ինքը ո՞նց կարելի։ Այդպես բաներ չի եղել, որևէ մեկը չի լսել այդպես խոսքեր, եւ սրանք ասում եմ, այդ մեկնաբանությամբ Ծառուկյանին դիմեք, բայց ինչ վերաբերում է նրան, հանրապետականը երբևիցե որևէ արյունահեղության կամ նման այլ տերմին կամ տերմինաբանություն չի օգտագործել։ Բնականաբար դա հարաբերական չէ նա։ Այսինքն ի՞նչ Ծառուկյանը ասել է մի բան, որը որ հարաբերական չի։ Որը որ իրեն անձամբ են ասել։ Իրեն հարցրել։ Հրազդան և Նարեկ հեռուստաընկերությունների համագործակցության շնորհիվ մեր հաղորդումները դիտում են Կոտայքի մարզի Հրազդան, Ծաղկաձոր, Չարենցավան, Աբովյան, Եղվարդ, Բյուրեղավան քաղաքներում, շրջակա բնակավայրերում, ինչպես նաև այն հասանելի Աշտարակ, Արմավիր, Էջմիածին քաղաքներում, Երևանի Քանաքեր Զեյթուն համայնքի բնակչությանը։ Նաև սկսել է գործել Հրազդան հեռուստատեսության թեժգիծը 202 92 094 98 88 14 հեռախոսահամարներով։